ունե ինտերպրետ տասնել այն ձևով ինչ ձևով որ ձեռնտույա իշխանությանը որով վերահսկումա փոխանակային գործընթացը որտեղ իշխանության փոփոխականությունը հնարավոր է ապահովել եթե հասարակության մեջ կա բավականաչափ զարգացած ինտերպրետատիվ ռեսուրսներ իսկ այդ իհարկե կապված է շատ խիստ կապված է հասարակական գիտությունների հետ ընդհանրապես ոչ միայն հասարակական, այլ իմ կարծիքով չափազանց կարևոր է փիլիսոփայական գիտությունը, փիլիսոփայությունը, որտեղ մեր մոտ այդ գալիս է միգուցե սովետից, կարող է սովետից առաջել է դա ծավալ, բայց մեր ժողովուրդը միշտ ասել է, որ հա, մենք չունենք հստերության չենք էլ մնացի նորմալ աշխարհիկ փիլիսոփաներ, եւ եկեղեցուց, եւ սովետից է գալիս է, այդ մեր ժողովրդի մեջ էլ կա մոտեցում, եթե նայում ես արտահայտությունն է, մարդը կա, եթե ուզում են մեկին խոսալ, խոսքը բացասական գնահատեն, ինչ են ասում, ասում են փիլիսոփայում ես, այսինքն փիլիսոփայը մեր մեջ այդ դատակ դուրս տալն է. Այսինքն հասարակության մեջ ունեցած իր ստատուսով եմ ես հասկանում, իր գնահատականով էլ տվում նաև ֆինանսական վարձակցության։ Եթե մենք վերցնում ենք, թե ասենք դրսում մտքի ոլորտում զբաղված մարդիկ համենայն դեպս վաստակում են այնքան, որ կարան ասեն, որ իրենք գնահատված են, իսկ մեր մոտ ինչպես է գնահատում մեր հասարակությունը մտքի ոլորտում գործող մարդկանց, ասենք սարսափելի ցած է։ Եթե հասարակությունը գնահատեց միտքը, ապա ես վստահ եմ, որ այսօր մեր գիտության ոլորտի կրթության ոլորտի աշխատողների աշխատավարձը կլներ ասենք 200 կամ 300,000, հա, օրինակ, մարդիկ այդ հարցը կբարձրացնեին, բայց այսօր մեր հասարակությունը չի կարևորում այդ, չի կարևորում այդ գործը ու չի կարևորում նաև ընդհանրապես դա գնահատելը ինչ-որ ձև։ Դա գոյությունի հետևյալ բան է, բևեռացվածություն կա մեր մոտ, երկատվածություն կա, կա իրական ու իդեալական արժեքների բևեռացվածություն։ Երբ որ մարդուն դու հարցնում ես, դու ո՞նն է արժեք, ինքը ասում է արժեքակրթությունը, բայց եւ կամ դիտությունը, բայց իրականում երբ որ փորձում ես տեսնել այդ մարդը արժևորում է կրթությունը կամ գիտությունը, իրականում ինքը չի արժևորում այդ կրթությունը գիտությունը, ասենք շատ-շատ դաշտային, ասենք աշխատանքային ժամանակ մարդը տես տեսականորեն ասում է, դե ամենակարևոր բանը մեր երկրում գիտություն կրթությունն է, հետո ասում ես երեխուտ ինչ ես տալու, ասում է թող գնա դզող փչող սովորի, նորմալ իր համար ընտանիք պարի, այսինքն ես բևեռացված իր համար իրական արժեքը փաստորեն կրթվելը չի։ Նու Հայաստանում Հիմա դա է հարաբերակցում փորձի, նայլ է հարաբերակցում փորձի, մեկին հակադրության մեջ չի, դա փչող ինչ փորձ է հարաբերակցում, հրաց, սա բան չի, գնարություն չի, գնարությունը ուրիշտ է, սա իսկապես կարևորագույն հարց է,
Ոդեք դեմենք է ճշմարտությունն ինչ են գավառում։ Ճշմարտությունը դիտում են նաև քոչի շրջանակներին։ Դա վերիկացվող փոքր քաղաքաբանում։ Թե չի ամեն տեղի ցերնող կորցում են գույն բռնել, այտենց չի կարելի։ Դաները դիտի մի քաղաքաբան է գույն։ Չսակ մի փոքր քաղաքաբան դարձյալ մցնել։ Հա, հա, ազուտ ռեպլիկի բարքով առանց իշխոր բան էլի։ Իմ իմ կարծիքով ավասի վերած հիմնական մեխը այդ իրական ու իդեալական արժեքների տարբերությունը այնտեղ էր, որ մարդը ոչ թե իրականում, հա, խոսքի մեջ ինքը լրիվ ուրիշ արժեք է ներկայացնում։ Ես ուրիշ օրինակ վերցրեմ, իրականում, հա, ես վերցրեմ օրինակ, ասեմ, դուք համաձայն եմ ձեր հետ։ Եթե դրոք չով որպես առանձին կատեգորիա, բանը, համաձայն եմ նաև յոթական եւ մաթերես բանը, բան իդեալական վերացական ավասի հետ որպես դիրար ներկայացնելը։ Ամենին համաձայն չէ։ Հա, դու վերջում առանձին երևույթ։ Յոթականը բոլորը։ Բանը, իդեալականացում է։ Մենք ապա խոսում ենք այդ մասին, այն process-ը, այն զրոացման process-ը։ Հա, հաճախ փոխանակ վերացումը դա կողնա է դառնալ։ Չէ, ուրիշ բան մասն է։ Միտով հրաժեշտ կանեմ չի բան։ Ասեմ, ասեմ, այնի մոտեցումը ես ասեմ։ Ինձ թվում է, որ ասենք, չգիտեմ, խոսքը վերաբերվում է իրար հաջորդող հարթությունների մասին։ Եթե դու դրանում բինառություն ես ուզում դնես, ես չգիտեմ, ես հաջորդող հարթություն։ Բոլորը միասին են միաժամանակ երտարում։ Եթե ինձ թվում է, համայն դեպս կան սահմաններ, որովհետև այստեղ խոսքը վերաբերում է վերացարտման աստիճանների մասին, եթե վերացարտման աստիճաններ գոյություն չունեն, ուրեմն չունեն նաև հարթություններ։ Խոսքը բինառության մասին չի, հակադրության մասին չի, այլ եթե սահման բառն ենք օգտագործում, ավելի ուրեմն բառն ենք ենթադրում, իհարկե կարծված ենք ենթադրում։ Պարտադիր սահման գոյություն չունի։ Դա ընդհանուր միաձուլ է, սա շրջան է, որը այն պլատոնի ամպն է, չեմ ամփորձում, այն չի։ Դա ուրիշ թեմա, դուք լրի ուրիշ թեմայի մեջ եք։ Չէ, շատ կարևոր հարց է, ժամը։ Բարի, չեմ ասում կարևոր չի, բայց ուրիշ թեմա է։ Մենք դա բանկյունից կարևոր է։ Դա ճամբուղ հարցային է, թե կրթություն այն մարդու միջով հարցում ես, ինքը ինչ նկատի ունի կրթության տակ։ Հա, դա դիրքը ձևակերպ եք բերել, հա, դերեք։ Ճիշտ ճիշտ է։ Չէ, գիտես ինչ, հարցը նրանում է, թե հարցը նրանում չի, թե մենք ո՞նց ենք այդ ինտերպրետացնում։ Հարցը նրանում է, թե այդ մարդը, ով որ այդ ներկայացումը, ինքը ո՞նց է այդ ինտերպրետացնում։ Մենք պետք է տարբերակենք մեր որպես հետազոտողի կամ ասենք ռեֆլեքսիայի ենթարկողի ինտերպրետացիան նրանից, թե ոնց է մարդը ինքը իրան ինքնանկարագրում, ինքնաներկայացնում։ Այստեղ տարբերություններ կա եւ կարող է ինքը այդ ինքնաներկայացման մակարդակում դա դիտարկի որպես հակադրություն, բայց մենք որպես ասենք դա ճանաչող եւ մեկնաբանող չներկայացնենք որպես հակադրություն, որովհետեւ մենք ենթարկ դա անալիզենք ենք ենթարկում մեթոդաբանորեն եւ մեր մեթոդաբանությունը դա չի դիտում որպես արդեն հակադրություններ։ Մի քիչ այստեղ շատ տեսական բանի անցանք, չգիտեմ։ Չէ, ես հետ եմ, չէ՞։ Ասենք մենք այս գնումենք դեպի շոկոլադ։ Հայ հայ կհարցեմ։ Փիլիսոփայն պրակտիկա չստացած ասեմ։ Ես տեսնի նա։ Խոսում ձերնա, բայց չգիտեմ ինչքանով է այդ ձևը այստեղ ասեմ։ Դե լավ, ես փոքամասնություն եմ։ Դու ամկոտ փոքամասն։ Հայ կհարցեմ։ Ես ունեի կասպան մեջ մի քանի անգամ բացի դա մասին ասել, բայց կուզենայի իմ համար ճշտեի։ Քո գնահատական ու Հայաստանը, ասի, միջ ինդուստրիալ, ինդուստրիալ, որտեղ է ըստ քեզ։ Ոստ ինդուստրիալ, այդպես ապես պարսկան, թե ինչպես ես գնատում, թե ուր ենք գնում, էլի։ Ես ասեմ, Հայաստանը ինքը շատ, շատ մի ձևի չի, սենց ասեմ, հա, չի կարելի ասել, որ Հայաստանը մինչ ինդուստրիալ է և հիմա գնում է ինդուստրիալ։ Հայաստանը ինքը մարդկանց տեսանկյունից, մարդկանց խմբերի տեսանկյունից ու մտածողության տեսանկյունից ունի բավականաչափ, ունի բնակչության մի ստված զանգված, որը ըստ էության մինչ ինդուստրիալ է, բայց ունի նաև բնակչության մի զանգված, որը որ եւ ինդուստրիալ է, եւ պոստ ինդուստրիալ է, այն իմաստով, որ ինքը կարող է միաժամանակ ընդունի տարբեր ճշմարտությունների զուգահեռ գոյությունը։ Եվ այդ տարբեր ճշմարտությունների անդադ մերժելու ու անդադ նոր ճշմարտությունները ձևավորելու հնարավորությունը, այդ պոստինդուստրիալ կարանք ասենք նա, հա։ Կա նաև այն, որ ասենք Հայաստանում կա նաև մարդկանցում, որ գտնում է, որ հա, այդ ճշմարտությունը մեկը չի, ասենք այն չի, որ մենք
մեկ ազգ ենք, մեկ մշակույթ ունենք, ոնց ավանդույթով գալիս է, դա պետք է ազգայինն է ճիշտը, հա, ազգայինը ճիշտը, անկախ նրանից այդ ազգայինը, ազգայինը թե ազգային չի, բայց ազգայինը ճիշտը, հա, կա այդ մինչ ինդուստրիալն է, բայց կա ինդուստրիալ, որը ասում է, որ ճիշտը բան չի, նրան չի, որ մեկն է, վերջանում է դրանով աշխարհը, ճիշտը անտակ փոխվում է, այսօր եկավ ճիշտը, բայց